Մեզ օտարների կառավարության նիստը քիչ հետո ավարտվելու է։ Ես առաջարկում եմ մի մասը մնաստեղ մեր հայրենակիցներին, մի մասը շարժվի անցագրային մուտքի մոտ, եթե կառավարության նախարարները համարձակություն կունենան այդ մուտքով դուրս գալ, թող պատասխանեն քաղաքացիների հարցին, արդյոք իրենք կիսում են այս ցեղասպանության հանցակցի բոլոր քայլերն ու գործողությունները, եւ թող պատասխանեն մեր քաղաքացիների հնչած հարցերին։ Առաջարկում եմ մի փոքր մաս մնաստեն մնացած անցագրային մուտքի մոտ, եթե կառավարության անդամները այդ մուտքով դուրս են գալու, թող պատասխանեն մեր ձեր բոլորի հարցերին։ Good night.